Ստեղծված կայուն ավանդույթները յուրովի զարգացրեց նվագախմբի հաջորդ շրջանի 1975-83 թվականների գեղարվեստական ղեկավար ՀՍՀ վաստակավոր արտիստ Կոնստանտին Բաղդասարյանը։ Երևանը այդ շրջանում ակտիվ մշակութային կյանքով էր ապրում։ Անհրաժեշտ էր համակայ լինել մյուսների հետ։ Երևանի օղակաձև զբոսայգում կառուցվեց և հանձնվեց ճարտարապետ Ստեփան Քյուրքչյանի կողմից նախագծված Երևանի կամերային երաժշտության տունը։ Հիմնական համերգասրահով ապահովված նվագախումբը հարստացավ նաև նոր նվագարաններով ու ընդլայնեց կազմը։ Հեռուստատեսության հետ ակտիվ համագործակցության արդյունքում ստեղծվեցին կինոհամերգներ ու երաժշտական ծավալուն հաղորդումներ, որոնցով երաժշտացեր հանրույթին ներկայացվում էին ամենատարբեր ժամանակաշրջանների ու դպրոցների հեղինակների։ Այդ տարիներին էր, որ ստեղծվեց շատ-շատերի համար սիրված ու սպասված դպրոցականի ֆիլհարմոնիան, ուր իր մասնակցությունն էր ունենում նվագախումբը, կրթելով նոր երաժշտասեր սերունդ։ Բեղուն էր Կոնստանտին Բաղդասարյանի ղեկավարման տարիները, հագեցված նորարարություններով ու թարմություններով։ Նրան հաջորդեց Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Ռուբեն Ահարոնյանը։ Վառ անհատականության և արտիստական խառնվածքի տեր այս երաժիշտը իրեն հատուկ գործունեությամբ բնորոշեց նվագախմբի անկրկնելի դեմքը։ Սովետահայ մի շարք կոմպոզիտորների ջութակի համար գրված երկերի առաջին կատարող հրչակ վայելող ջութակահարը, որպես գեղարվեստական ղեկավար, ձեռնամուխ եղավ նվագախմբի առավել հանրահռչակմանը։ Նվագախումբը համարձակորեն արտասահմանում մասնակից էր մի շարք պատվաբեր փառատոնների, ուր ներկայանում էր Վիվալդի, Բախի, Կորելի, Ստրավինսկու աշխարհահռչակ ստեղծագործությունների ուրույն կատարմամբ։ Զավեն Վարդանյանը, ով 1975-ից հիմնել էր ժամանակակից երաժշտության անսամբլը և որի հիման վրա կայացել էր Երևանի կամերային նվագախումբը, փորձարարական, էքսպերիմենտալ, համարձակ քայլերով էր առաջնորդվում։ Վարդանյանի նախաձեռնությամբ Երևանում առաջին անգամ կայացել են Բախի երաժշտությունը, երեխաների միջազգային օրվան, ծննդյան տոներին նվիրված հոգևոր երգերի փառատոններ ու ամենամյա շարքեր։ Նրա մեկնաբանությամբ հնչել են նաև Բախի չարչարանքներ ըստ Հովաննու, չարչարանքներ ըստ Մաթեոսի Պասիոնները, համերգային կատարումով ներկայացվել է Մոցարտի «Բաստիեն» և «Բոստիենը», «Առևանգում Հարեմից» կախարդական սրինգ օպերաները։ Լայնամասշտաբ գործերի ընտրությունն ու կատարումը մի առանձին հմայք էր հաղորդում Երևանի կամերային նվագախմբին։ Զավեն Վարդանյանի ղեկավարած 15 տարիների ընթացքում կատարվել են հայ կոմպոզիտորների 40-ից և արտասահմանցի նշանավոր կոմպոզիտորների 20-ից ավելի ստեղծագործություններ։